Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Ներքին գործերի նախարարության քրեական ոստիկանության Կոտայքի մարզային վարչության ծառայողների կողմից իրականացված միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության Աբովյան համայնքի տարածքային գրասենյակի պատասխանատուն հիշյալ կուսակցության անդամների եւ նրանց հետ համագործակցող մի խումբ անձանց հետ նախնական համաձայնությամբ մի շարք ընտրողների խոստացել, ինչպես նաեւ տվել է ընտրակաշառք։ Տես, եթե հարմար է, գալու չի ստենամ երկու բառ խոսամ, ախպեր։ Դու գեն, դու մի երևա։ Որը չի ցած, ախպեր։ Դու ասա, չեմ, լավ մարդու համար եմ, իմանա դունի մորա չենք վիզ դնի, ես անձամբ վիզ չէի դնի։ Հիմա ասածը սեն է, ես կուզեմ ընկեր, դե դու չես թափխի, չես թափխի, դու գարշ ես գա, իմ թևը բռնի, կողս կայնի, որս արև ուզում եմ մի հատ ուրիշ բան չլինի ընկեր, հիմա երկու մանակ ես եմ ստանում, երկու մանակ ինքը օրինակ։ Դա խոսք է, հա։ Հա, վաղը միս որ Աստված տա Արմեն էթալու է պայլվում իմ ջոգելով, մի հատ հարց լինի, մի հատ հարց լինի, քեզ լինի, ինձ լինի։ Բա հաճելի չի լինի, Արմեն ինձ մենք երկու հատ մի հատ դիմենք ունենալ։ Լավ կլինի չէ։ Ես ով են ասել ռեալ է։ Վերջում ոչ մի բան չի լինում, ասել ախպեր, ինչ մնում է ինչը, իմ էշությունը։ Դե ես եմ քեզ խոստանում, ախպեր։ Ինչ է։ Բա դու ես լավ տղեկ ես։ Մենք լսում ենք, դու անում ենք, խոսում ենք, գալիս ենք, ես ես քեզ նայում եմ։ Իմանում եմ իմ հետ ես, քո ընտանիքն է, քո ամենահարազատ մարդն է, ես սենց ասեմ։ Ու խախի համար է չի, ախպոր համար է, հա։ Պասովկա կա, դրա համար եմ ասում։ Ախպոր կա, Գարուս ջան, դա ես խոստանում։ Պասովկա կա, դրա համար եմ ասում։ Դա ես եմ քեզ։ Բարգավաճ Հայաստանի թեման է, տասով։ Որը չի տասով։ Չեմ չեմ ես դրա համար ասեմ։ Հա, մանեկը չի։ Մեկը մեր կողի շենքը է, մեր հայացքը։ Նայ, այս կողի շենքից մարդ է։ Դե որ մի քիչ ալտիկ տղա որ շենքին կարա ասում, սենց ասեմ, դեմ, սենց դրա համար ասեմ։ Սա էլ համերակը ճանաչես, լավ, ոսկի տղեկ են։ Ասենք ամեն մեկ իր տասով են, ասում են անում ենք, վիզ ենք դնում, բերում ենք, սաղին նայում ենք, սենց ասեմ, ում կարող է։ Ուզում եմ ինձի տված պատասխանատու 14 շենք, հա, այդ շենքը տվացնեմ։ Լավ ձևով լոգի, գալիս չի։ Էդ էլ ասեմ։ Այս բանին այդքանն է տրամադրված։ Կարող է վաղ ասի 5 հոգի էլ ավելցրա, բայց ասես լավ ախպեր կա ճարպիկ, ասեմ իրան էլ դե։ 100 տղավարի դեմը չեմ, եթե իմանամ իմ հետ ես գալիս ես վիզ ենք դնում իրար հետ, եթե մի հատ Աստված տա, գործով կարող է մի հատ ընկերը ուզել է ախրանա մի տեղ կամ ինչ որ մի տեղ, չգիտեմ գործով, Վերամոս Արուքյանը հետ ինքը կապ ունի։ Ես Արմենին խնդրեմ, ասեմ ախպերս Էդ էլ ասեմ։ Ես վերամո ասում, 100 ջեբս։ Տես ես պարզ ասում եմ, ախպեր, իմ թեմայում թեմա չկա։ Հա, ախպեր, հա, ինչքան շատ մարդ, այնքան լավ։ Նա բայց շաբթ զանգ է, էլի ինձ բանախորս։ Հոպա, ասես, սպայի, սպայի, սպայի ասես։ Հələ չեն տվել, պրոստը։ Հələ չեն տվել, կտամ, մինչև ամս 10 պիտի բան տային, էլի, հələ չեն տվել, ասես, մինչև։ Ես տվել էին, որ դա կինասել, դա իրեն ասես, մինչև ամս 10 պիտի որ լինի։ Հոպա, ասես, ախմատ նշում անես, մի որ 60 է, ինձ հետ նայենք, էլի։ 60-ը։ Մեկ ես քեզ մի հատ սենց բան թողեմ, հələ որ ձեն չեն հանե։ Էսի պրոստը ես իմ կողմից թողեմ մոտը։ Չէ։ Ախպեր, թողեն, հա։ Չէ, չէ, չէ։ Լուրջ սրտովս անցել է, ով որ բաժիշ կհարե օգնել։ Որա մեռնեմ կյանք։ Ախպերական մի էլի։ Էսի ինձ Ապա իմ նեղանում եմ։ Դեմ, ոչինչ։ Դե հիմա կարող ես սարը ախպերներին հյուրասիրես, ասես ընկեր, սենց է։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։